ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սաստկացնում է բառերի պատերազմը իր ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի դեմ՝ նրա հասցեին կոշտ հայտարարություններ անելով եւ Մոսկվային նոր պատժամիջոցներով սպառնալով, գրում է The Hill թերթը։ Նախագահ Թրամփը եւ ռուս պաշտոնյաները բառային պատերազմ են վարում, ինչը երկու տերությունների միջև լարվածության սրման նշան է, ասվում է տեքստում։ Հոդվածագիրը նշում է, որ վերջին օրերին Թրամփի զայրույթն ուղղված է եղել հիմնականում Ռուսաստանի նախագահին։ Պարբերականի տվյալներով՝ ամերիկացի առաջնորդի համբերության բաժակը լցվել է ուկրաինական տարածքում ռուսական զինված ուժերի հզոր հարվածների ֆոնին։ Եվրամիությունը պետք է օգտվի ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի խոցելիությունից ԱՄՆ դատարանի առևտրային մաքսատուրքերը արգելափակելու որոշումից հետո եւ մարտահրավեր նետի ամերիկացի առաջնորդին, գրում է հոդվածագիր Ալան Բիթին The Financial Times-ի հոդվածում։ Նրա կարծիքով՝ Բրյուսելը վերախմբվելու եւ քաջություն հավաքելու հիանալի հնարավորություն ունի։ Հոդվածում ընդգծվում է, որ իրականում Սպիտակ տան օկուպանտը շատ ավելի խոցելի է, քան նրա արտաքին քաջությունն է հուշում։ Հոդվածի հեղինակը հավելել է, որ այժմ վտանգված են ավելի կարևոր բաներ, քան ձեռքի պայուսակների կամ նույնիսկ մեքենաների արտահանումը։ Խոսքը գնում է համաշխարհային առևտրային համակարգի պահպանման մասին, պարզաբանել է նա։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը հայտարարել է, որ Ուկրաինայում հնարավոր է երկարաժամկետ հրադադար։ Նրա խոսքերը հայտնում է Միլիեթ թերթը։ Նրա խոսքով՝ մայիսի 29-ից 30-ը թուրքական պատվիրակությունը կայցելի Կիև։ Եթե համեմատենք կողմերի դիրքորոշումները, երկարաժամկետ հրադադարը հնարավոր լուծումներից ամենաիրատեսականն է թվում։ Եթե դրանք հնարավոր լինի լավ կառավարել, նշել է թուրք նախարարը։ Նա մանրամասնել է, որ հրադադարի մշտական համաձայնագիրը համակողմանի ջանքեր է պահանջում։ Ֆիդանի խոսքով՝ Թուրքիան այն կողմն է, որը կարող է նույն շաբաթվա ընթացքում այցելել եւ Ռուսաստան, եւ Ուկրաինա, եւ Անկարան կշարունակի իր դիվանագիտությունն ու ջանքեր կգործադրի խաղաղություն հաստատելու համար։ ԱՄՆ միջազգային առևտրի դատարանը արգելափակել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի կողմից սահմանված մաքսատուրքերը, պատճառաբանելով, որ նա գերազանցել է իր լիազորությունները։ Այս մասին հայտնում է RIA Novosti-ն։ Սակագնային կարգադրությունները դուրս են International Emergency Economic Powers Act-ի կողմից նախագահին տրված ցանկացած լիազորությունից, ասվում է դատարանի վճռում։ Ենթադրվում է, որ ԱՄՆ նախագահի պարտականությունների մասին հրամանները կվերացվեն։ Հեռահար զենքի համակարգերը Ուկրաինայի զինված ուժերի տրամադրության տակ կլինեն մի քանի շաբաթվա ընթացքում։ Այս մասին հայտնել է Գերմանիայի պաշտպանության նախարարությունը։ Գերատեսչության տվյալներով՝ Գերմանիան Ուկրաինայում զենքի արտադրության մեջ ուղղակի ներդրումներ կկատարի Կիևի և գերմանական պաշտպանական արդյունաբերության միջև կնքված պայմանագրի շրջանակներում։ Բացի այդ, ինչպես նշել է պաշտպանության նախարարությունը, հրետանու համար արդեն խոստացված զինամթերքի մատակարարումներից բացի, Գերմանիան մտադիր է Ուկրաինային փոխանցել տարբեր զինամթերքի համակարգերի, այդ թվում հակաօդային պաշտպանության համար նախատեսված լրացուցիչ զինամթերքի հավաքածուներ։ Ինչպես ավելի վաղ հաղորդվել էր, Բեռլինը և Կիևը համաձայնագիր են ստորագրել Ուկրաինայում հեռահար զենքի արտադրության վերաբերյալ։ Թուրքիան ոչ միայն էներգիա ներկրող երկիր է, այլև դարձել է էներգիայի արտահանման պոտենցիալ կենտրոն։ Այս մասին լրագրողներին ասել է Թուրքիայի առաջնորդ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Էներգետիկայի ոլորտում մեր ձեռք բերած յուրաքանչյուր հաջողություն ոչ միայն տնտեսական, այլև ռազմավարական օգուտ է։ Սև ծովում 75 միլիարդ խորանարդ մետր բնական գազի պաշարների հայտնաբերումը մեր ինտենսիվ և համակարգված աշխատանքի արդյունքն է։ Թուրքիան դարձել է ոչ միայն էներգիա ներկրող, այլ նաև էներգիա արտադրող և էներգիա արտահանող պոտենցիալ, Էրդողանի խոսքերն է մեջբերում Անադոլու լրատվական գործակալությունը։ Մոսկվան երբեք չի հրաժարվել տարածաշրջանային և մունիցիպալ մակարդակով երկխոսությունից այն երկրների հետ, որոնց ղեկավարում են ոչ բարեկամական կառավարությունները, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Մենք երբեք չենք հրաժարվել երկխոսությունից, այդ թվում տարածաշրջանային և մունիցիպալ մակարդակներում, այն երկրների հետ, որոնք կառավարում են ոչ բարեկամական կառավարությունների կողմից, ասել է Լավրովը՝ ելույթ ունենալով «Եդինայա Ռոսիա» կուսակցության գլխավոր խորհրդի հանձնաժողովի նիստում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարարել է, որ Ուկրաինայում կարգավորման ճանապարհն անցնում է ավելի մեծ դիվանագիտությամբ և ավելի մեծ երկխոսությամբ, անհրաժեշտ է մարել այս կրակը։ Ուկրաինայի հակամարտության լուծման ճանապարհն անցնում է ավելի մեծ երկխոսությամբ, ավելի մեծ դիվանագիտությամբ։ Մենք օգտագործում ենք մեր ողջ դիվանագիտական ուժն ու ներուժը խաղաղության հասնելու համար։ Մեր տարածաշրջանում այս մեծ կրակը մարելը և մարդասիրական պարտականություն է, և մեր երկրի շահերից։ Հուսով եմ, որ մեր խաղաղ ջանքերի արդյունքում մենք կհասնենք ցանկալի փոխզիջման։ Վերջին 4 տարիների ընթացքում ողջ աշխարհը հասկացավ, որ այս պատերազմը արմատապես փոխել է Եվրոպայի անվտանգության ճարտարապետությունը և հատկապես էներգետիկ քաղաքականությունը։ Եվրամիության Ռուսաստանից էներգետիկ կախվածությունը նվազեցնելու նոր ուղիների, մեծացրել է էներգակիրների տարանցման երկրների աշխարհաքաղաքական արժեքը, ինչպիսին Թուրքիան է, ասել է թուրք առաջնորդը լրագրողներին ինքնաթիռում Ադրբեջանից վերադառնալուց հետո։ Գորիսում հունիսի 2-ին կբացվի Հայաստանում Ֆրանսիայի պատվո հյուպատոսական գրասենյակ։ Պատվո հյուպատոսը ազգությամբ հայ է, Կարմեն Ափունցը։ Նա Գորիսի Ֆրանկոֆոնիայի կենտրոնի տնօրենն է։ Այս շաբաթ Երևանում գտնվող Ֆրանսիայի արտգործնախարարը հայտնել էր, որ Ֆրանսիան պատրաստվում է Գորիսում հյուպատոսական գործակալություն բացել։ Մուրացան մանկական հիվանդանոցում երեխա է մահացել։ Վեդի քաղաքի բնակչուհու 1 տարեկան 7 ամսական տղա երեխայի ինքնազգացողությունը վատացել է, ինչից հետո մայրը երեխային տեղափոխել է Երևան, Մուրացան մանկական հիվանդանոց։ Երեխայի մայրն ու հարազատները պնդում են, երեխան մահացել է բժշկի անփութության հետևանքով, սակայն Մուրացան հիվանդանոցը պարզաբանում է տարածել, որում մասնավորապես ասվում է. Պացիենտը ծնված 27.11.2023 թվականին բուժօգնության է դիմել հիպովոլեմիկ շոկ ախտորոշմամբ ծայրահեղ ծանր վիճակում։ Ընդունվելիս ունեցել է փսխումներ, թուլություն, միկրոցիրկուլյացիայի խանգարման նշաններ։ Հետազոտությունների տվյալները ևս եղել են ծայրահեղ մտահոգիչ։ Հիվանդանոց դիմելուց 45 րոպե հետո գրանցվել է սրտի կանգ, սակայն վերականգնվել է մերսման ընթացքում։ Այնուհետև ժամը 23:10-ի սահմաններում երեխայի մոտ նորից դիտվել է սրտի կանգ։ Կատարվել են վերակենդանացման միջոցառումներ, ցավոք անարդյունք, և ժամը 23:50-ին գրանցվել է երեխայի կենսաբանական մահը, ասված է պարզաբանման մեջ։ Պետական վերահսկողական ծառայության նախկին ղեկավար Դավիթ Սանասարյան իրեն արդարացնելու դատական նիստից հետո լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ իր համար անակնկալ չէր դատարանի որոշումը։ Երբ գործով դատավոր նշանակվեց Դավիթ Բալայանը, ես ինչ-որ առումով ուրախացա։ Իր պահվածքի հետ կապված շատ դեպքերում համաձայն չեմ եղել, բայց գիտեի, որ արդարամիտ է ինքը ու չեն կարողանալու նրա վրա ճնշումներ գործադրել, ասել է Դավիթ Սանասարյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշումներ է ստորագրել, ըստ որոնց Արա Շիրինյանն ու Քրիստինե Մելքոնյանը նշանակվել են Հանրային հեռարձակողի խորհրդի անդամներ։ Ղեկավարվելով տեսալսողական մեդիայի մասին օրենքի 23-րդ հոդվածի 3-րդ մասով և 25-րդ հոդվածի 22-րդ մասով Քրիստինե Մելքոնյանին նշանակել Հանրային հեռարձակողի խորհրդի անդամ 6 տարի ժամկետով։ Վարչապետի մեկ այլ որոշման մեջ ասված է. ղեկավարվելով տեսալսողական մեդիայի մասին օրենքի 23-րդ հոդվածի 3-րդ մասով և 25-րդ հոդվածի 22-րդ մասով Արա Շիրինյանին նշանակել Հանրային հեռարձակողի խորհրդի անդամ 6 տարի ժամկետով։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի որոշմամբ Նոր Նորք վարչական շրջանի ղեկավար է նշանակվել Մարատ Սևոյանը։ Այս մասին տեղեկացնում է Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանը։ Հիշեցնենք, որ Նորքի նախկին թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանն ազատվել էր պաշտոնից թաղապետարանում տեղի ունեցած ծեծկռտուքից հետո, երբ նա իր աշխատակիցների հետ ծեծի էր ենթարկել ակտիվիստ հասարակական գործիչ Արթուր Չախոյանին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստին անդրադարձել է Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի ունեցած հարսանիքին։ Այնտեղ տեղի էր ունեցել Վիվարոյի սեփականատեր Վիգեն Բադալյանի եղբորորդու հարսանիքը։ Փաշինյանը դրական է գնահատել համալիրում հարսանիք անելու գաղափարը։ Ըստ նրա, համալիրը տարիներով քանդվում էր, քայքայվում էր ու հիմա միլիարդներ են ներդնում, դեռ չեն կարողանում քայքայման պրոցեսը կանգնեցնել, հետևաբար պետք է տնտեսությամբ զբաղվել։ Բա ասենք մարզահամերգային համալիրում ի՞նչ պիտի տեղի ունենա։ Ինչ պիտի տեղի ունենա։ Համերգ տեղի ունենա, համերգ, այն որ ընդհակառակը պետք է քաջալերել, որ այսօր Հայաստանից ու դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Հարյուրավոր ընտանիքներ գնում են Դուբայում հարսանիք են անում, հետ են գալիս։ Իսկ որ ստեղ կարա բանի սննդի համակարգը աշխատի, կարան երաժիշտները հավելյալ գումար ստանան։ Վերջը ենթակա դիզայներները հավելյալ գումար ստանան, չգիտեմ, բանի ծառայություններ մատուցողները հավելյալ գումար ստանան, հավելյալ հարկ վճարեն, եւ հավելյալ ծախսեր անելու հնարավորություն ունենանք, չեկեք ձեռք չտանք, չմոտենանք համալիրին։ Ռազմաուսումնական հաստատություն ավարտած եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համակարգում կամ Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերում սպայական պաշտոնների նշանակված սպաներն այսուհետ կկարողանան բնակարան ձեռք բերել հիփոթեքային վարկավորմամբ պետբյուջեի միջոցների հաշվին։ Համապատասխան որոշումն ընդունվել է կառավարության մայիսի 29-ի նիստում։ Շահառու սպան մոտավորապես 35 միլիոն գումարի չափով կարող է բնակարան կամ առանձնատուն ձեռք բերել Երևանում կամ մարզում։ Սյունիքում ադրբեջանական կողմը կրկին կրակոցներ է արձակել։ Այս ֆոնին իշխանությունները Ադրբեջանի հետ խաղաղության են գնում։ Հիմա խաղաղության գործընթաց է, թե պատերազմական իրավիճակ։ Եվրոմեդիայի հարցին պատասխանել է Հայաստան խմբակցության պատգամավոր Ասպրամ Կրպեյանը։ Իսկ երբ կրակում են, որտեղ եք տեսել, որ կրակահերթերի եւ տևական ահաբեկման շրջափուլում խաղաղություն է լինում, չկա նման բան։ Բնականաբար մենք պատերազմական իրավիճակում ենք գտնվում, մեր հակառակորդը, մեր թշնամին իր հավակնություններից չի հրաժարվել, ընդհակառակը իրենք պարբերաբար նոր հավակնություններ են առաջ քաշում, նոր պահանջներ են առաջ քաշում հայկական պետականությունից, հայ ժողովրդից, եւ այս օկուպացիոն հանցախումբն էլ ամեն կերպ փորձում է այս պահանջները բավարարել։ Այս մարդկանց, այս խմբակին պարզապես պետք է մի թղթի կտոր, որի վրա գրված կլինի մեծ տառերով խաղաղություն, որը որևէ աղերս չի ունենա իրական խաղաղության հետ, որը որևէ կերպ չի բարելավի հայ մարդու կյանքը, որը որևէ կերպ անվտանգային միջավայր չի ստեղծի հայկական պետականության համար, ավելին որևէ երաշխիք չկա, որ հենց այդ փաստաթղթի, չարաբաստիկ փաստաթղթի ստորագրումից հետո նորից լայնածավալ պատերազմ չի սկսվի։ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ պատմաբան Էդուարդ Շարմազանովը Եվրոմեդիա 24-ի հետ զրույցում անդրադարձել է Սարդարապատի հուշահամալիրում ելույթի ժամանակ Նիկոլ Փաշինյանի հնչեցրած արտահայտությանը, թե մեր ժողովուրդը հայրենիք փնտրելու կարիք չունի, հայրենիքը գտնված է։ Նրա խոսքով Փաշինյանն իր ելույթով ևս մեկ անգամ ուզում էր դուր գալ Թուրքիային ու Արևմուտքին։ Նիկոլը երևի Լյուդովիկոսյան բարդույթով է տառապում եւ իրան թվում է ժողովուրդու հայրենիքը էդ ինքն են, էլի, եթե ինքը նոր է հայրենիք գտել, կադաստրի վկայականը կորցրել է, նոր է ուզում թուրքերից վերցնի, էդգերի հայ ժողովուրդը ոչ կադաստրի վկայական ունեցել, ոչ հայրենիք է ունեցել։ Հայ ժողովրդի հայրենիքը վաղուց Աստծո կողմից դրված է, դա հայկական բարձրավանդակն է, Մեծ Հայք, Փոքր Հայքը եւ պատմական հայրենիքն է Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, որը մեկը Նիկոլը հաղթեց Ադրբեջանին եւ ճանաչեց Ադրբեջանի կազմում եւ մաս, մյուսն էլ Հայաստանի Հանրապետությունից 240 քառակուսի կիլոմետր Նիկոլը Ալիևի հետ հորով վարին տվին օկուպացիան Ադրբեջանի կողմից։ Պետական վերահսկողության ծառայության նախկին պետ Դավիթ Սանասարյանն արդարացվել է։ Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանը դատավոր Դավիթ Բալայանի նախագահությամբ հրապարակել է Դավիթ Սանասարյանի գործով վճիռը, արդարացնելով նրան առաջադրված մեղադրանքում հանցակազմի բացակայության հիմքով։ Հիշեցնենք, որ Դավիթ Սանասարյանին մեղադրանք էր առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով պաշտոնեական լիազորությունները չարաշահելու համար։ Բեռլինը մտադիր է ֆինանսավորել ուկրաինական բանակի համար հեռահար անօդաչու թռչող սարքերի արտադրությունը։ Այս մասին հայտնում են Գերմանիայի կառավարության աղբյուրները։ Տեղեկատվության համաձայն, Կիևին գերմանական ռազմական օգնության նոր փաթեթը ներառում է ուկրաինական հեռահար անօդաչու թռչող սարքերի ֆինանսավորում։ Նշվում է, որ մայիսի սկզբին Ուկրաինան արդեն դիմել է Գերմանիայի պաշտպանության նախարարությանը Բարս եւ AN-196 հարվածային ԱԹՍ-ների, ինչպես նաեւ Ֆլամինգո անօդաչու թռչող սարքերի արտադրությունը ֆինանսավորելու խնդրանքով։ Բեռլինը հավանություն է տվել Կիևի այս խնդրանքին։ Նախագծի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 400 միլիոն եվրո։ Կանադայի Մանիտոբա պրովինցիայի վարչապետ Վեբ Կինյուն հայտարարել է անտառային հրդեհների պատճառով 17 հազար մարդու տարհանման մասին։ Տարհանվում է 5000 բնակչություն ունեցող Ֆլին Ֆլոն քաղաքը, ինչպես նաև մի քանի այլ մեկուսացված քաղաքներ, այդ թվում Պիմիչամակ և Պուկատավագա համայնքները։ Այս միջոցառումներից տուժածների համար ժամանակավոր կացարաններ կստեղծվեն Մանիտոբայի մայրաքաղաք Վինիպեգում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պետք է պատրաստ լինի, որ ԱՄՆ-ն ու Եվրոպան նոր պատժամիջոցներ կիրառեն Մոսկվայի դեմ, եթե մոտ ապագայում առաջընթաց չգրանցվի ուկրաինական հակամարտության կարգավորման հարցում։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Յոհան Վադեֆուլը հանդիպումից հետո խոսել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի համապատասխան հայտարարության մասին։ Գրում է Süddeutsche Zeitung-ը։ Ըստ թերթի, կողմերը քննարկել են Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների ճնշումը Վադեֆուլի ԱՄՆ կատարած այցի ժամանակ, որտեղ նա հանդիպել է պետքարտուղար Ռուբիոյի հետ։ Այդ պատճառով մենք այսօր պայմանավորվեցինք, որ սերտորեն կհամակարգենք հաջորդ քայլերը, որպեսզի Պուտինը վերջապես նստի բանակցությունների սեղանի շուրջ, ասել է Վադեֆուլը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պայմաններ է դրել Արևմուտքի առջև Ուկրաինայում պատերազմի ավարտի համար։ Այս մասին հայտնում է Reuters-ը՝ վկայակոչելով Կրեմլին մոտ կանգնած երեք աղբյուրների։ Ըստ այդմ, Պուտինը պահանջում է, որ արևմտյան առաջնորդները գրավոր տեսքով հրաժարվեն ՆԱՏՕ-ի ընդլայնման իրենց ծրագրից, մասնավորապես բացառեն Ուկրաինայի, Վրաստանի և Մոլդովայի հնարավոր անդամակցությունը կառույցին, հայտնում են գործակալության ռուսական աղբյուրները։ Մյուս պայմաններից են Ուկրաինայի չեզոքությունը, արևմտյան որոշ պատժամիջոցների վերացումը, ռուսական սառեցված ակտիվների վերադարձնելը և Ուկրաինայում ռուսալեզու բնակչության իրավունքների պաշտպանությունը։ Պուտինը պատրաստ է խաղաղության, բայց ոչ ամեն գնով, ասել է Կրեմլին մոտ կանգնած աղբյուրներից մեկը։ Նրա խոսքով, եթե Պուտինը համաձայնության չգա իր պայմանների շուրջ, նա կփորձի Ուկրաինային ու Եվրոպային ռազմական հաղթանակների միջոցով ցույց տալ, որ վաղն աշխարհն ավելի ցավոտ է լինելու։ Ուկրաինան պնդում է, որ Ռուսաստանը չի կարող վետո ունենալ ՆԱՏՕ-ի իր ձգտումների վրա և Արևմուտքից պահանջում է անվտանգության վստահելի երաշխիքներ՝ ապագա հարձակումներից պաշտպանվելու համար։ ՆԱՏՕ-ն ավելի վաղ հայտարարել էր, որ չի փոխի իր բաց դռների քաղաքականությունը Մոսկվայի պահանջների պատճառով։ Անցյալ շաբաթ Թրամփի հետ ավելի քան 2 ժամ տևած հեռախոսազրույցից հետո Պուտինը համաձայնեց աշխատել հուշագրի վրա, որը նախանշում է խաղաղ համաձայնագրի հիմքը, ներառյալ հրադադարը։ Ռուսաստանն արդեն պատրաստում է սեփական փաստաթղթի նախագիծը, սակայն ավարտման ժամկետն անհայտ է, հայտնում են Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունից։ Սինգապուրի տրանսպորտային նախարարությունը հայտարարել է, որ Singapore Airlines-ի նախորդ տարի տեղի ունեցած CI 321 չվերթի օդային վթարի հետաքննությունը դեռ սպասում է ինքնաթիռի եղանակային ռադարների համակարգի վերլուծության ավարտին։ 73-ամյա ուղևորի մահը, ինչպես նաև տասնյակ վիրավորների պատմությունը դարձավ քաղաքացիական ավիացիայի առաջին մահը օդային տուրբուլենտության հետևանքով վերջին 25 տարվա ընթացքում, հայտնում է Reuters-ը։ Նախորդ տարի տեղի ունեցած միջադեպից հետո, երբ Լոնդոն-Սինգապուր չվերթի ժամանակ ինքնաթիռը հանդիպեց հանկարծակի և ծայրահեղ տուրբուլենտությանը Մյանմայի օդային տարածքում, ավիացիոն արդյունաբերությունում առաջացան պահանջներ ավելի լավ եղանակային կանխատեսումների համար՝ հաշվի առնելով կլիմայական փոփոխությունների հետևանքով հաճախացող վտանգավոր իրավիճակները։ Սինգապուրի տրանսպորտային անվտանգության հետաքննությունների բյուրոն հայտնել է, որ վերջնական զեկույցը կհրապարակվի հետաքննության ավարտին, նշելով, որ ինքնաթիռի եղանակային ռադարների բաղադրիչները ուղարկվել են Ամերիկայի Միացյալ Նահանգների լաբորատորիաներ հետագա փորձարկումների համար։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը ցանկանում է աչքի ընկնել Ուկրաինային աջակցելու հարցում, քան իր նախորդը՝ Օլաֆ Շոլցը, այս մասին հայտնում է Financial Times թերթը։ Այս ամենը ընդգծում է Մերցի ցանկությունը աչքի ընկնել Ուկրաինային աջակցելու հարցում, քան դա անում էր նրա նախորդը՝ Օլաֆ Շոլցը, հայտնում է պարբերականը։ Վերլուծաբան Մուջթաբա Ռահմանը հնարավոր է համարել, որ ԱՄՆ-ի նկատմամբ Գերմանիայի քաղաքականությունը Մերցի դեպքում կլինի երկակի և շիզոֆրենիկ։ Նրա խոսքով, Գերմանիայի նոր կանցլերը մտադիր է շարունակաբար համագործակցել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ, որպեսզի նա հնարավորինս շատ միջոցներ ներդնի Եվրոպայում և Ուկրաինայում, միաժամանակ ակնկալելով Վաշինգտոնի ավելի քիչ ազդեցություն աշխարհի վրա։ ԱՄՆ-ն շուտով նախատեսում է Իսրայելին և պաղեստինյան արմատական Համաս շարժմանն ուղարկել Գազայի հատվածում հրադադարի պայմանների ցանկ։ Սպիտակ տանը լրագրողներին ասել է ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Ստիվ Ուիթկովը։ Ես կարծում եմ, որ մենք գտնվում ենք պայմանների նոր ցանկ ուղարկելու շեմին, որը հուսով եմ այսօր ավելի ուշ կտրամադրվի։ Նախագահ Դոնալդ Թրամփը կքննարկի այն, և ես շատ լավ զգացողություն ունեմ երկարաժամկետ կարգավորման, ժամանակավոր հրադադարի և այս հակամարտության խաղաղ կարգավորման հասնելու վերաբերյալ, ասել է նա։ Թեհրանը կարող է մեկ տարով դադարեցնել ուրանի հարստացումը, եթե Միացյալ Նահանգները համաձայնի ապաշրջափակել հանրապետության սառեցված ակտիվները և ճանաչի նրա խաղաղ նպատակներով հարստացման իրավունքը։ Այս մասին հաղորդում է Reuters-ը՝ հղում անելով իրանական աղբյուրներին։ Երկու կողմերը կարող են քաղաքական համաձայնության հասնել, եթե ԱՄՆ-ն ընդունի Իրանի պայմանները, հայտնել են աղբյուրները։ Նշվում է, որ հարցը դեռևս չի քննարկվել ամերիկյան բանակցային թիմի հետ։ Նման համաձայնագրի պայմանների համաձայն Իրանը մեկ տարով կդադարեցնի ուրանի հարստացումը, բարձր հարստացված պաշարների մի մասը կմատակարարվի այլ երկրներ կամ կվերածվի խաղաղ նպատակներով վառելիքի։ ԱՄՆ-ն բազմիցս հայտարարել է, որ Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ նոր գործարքը պետք է ներառի ուրանի հարստացման դադարեցում, որը ենթադրաբար կարող է իրականացվել միջուկային զենք ստեղծելու համար։ Իրանը բազմիցս հայտարարել է, որ չունի նման զենք մշակելու մտադրություն, գրում է Reuters-ը։ Իլոն Մասկը մտահոգություն է հայտնել նախագահ Դոնալդ Թրամփի հարկային և ծախսերի կրճատման օրինագծի վերաբերյալ, նշելով, որ այն կարող է մեծացնել ԱՄՆ բյուջեի դեֆիցիտը և խոչընդոտել կառավարական արդյունավետության բաժնի ջանքերին։ Նրա խոսքով, օրինագիծը մեծացնում է ծախսերը և նվազեցնում արդյունավետությունը։ Մասկը նշել է, որ վերջին շրջանում նվազեցրել է քաղաքականությանը տրամադրված ժամանակը, կենտրոնանալով SpaceX-ի և Tesla-ի վրա, որոնք բախվել են դժվարությունների իր քաղաքական դաշինքների պատճառով։ Նա նաև նշել է, որ կրճատելու է քաղաքական ֆինանսական ներդրումները։ Ըստ Մասկի, Doge թիմը շարունակում է կարևոր դեր ունենալ կառավարության գործունեության մեջ, չնայած իր քաղաքական ակտիվությունից որոշակի հեռացմանը, սակայն այն հաճախ անարդարացիորեն մեղադրվում է տարբեր խնդիրների համար, փոխանցում է CNN-ը։ Մայիսի 29-ին ժամը 01:00-ից մինչև 01:15 ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սյունիքի մարզի Խոզնավար բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի տուն, տուժածներ չկան։ Այս մասին հայտնում են Հայաստանի Պաշտպանության նախարարությունից։ Պաշտպանության նախարարությունից ադրբեջանական կողմին կոչ են արել հետաքննել Խոզնավարի բնակելի տան գնդակոծման փաստը և հանդես գալ հրապարակային պարզաբանումներով։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանը մասնակցել է «Իմ քայլը» հիմնադրամի «Ստեղծենք միասին» նախագծի բարեգործական ընթրիքին։ Բարեգործական ընթրիքին մասնակցության տոմսի արժեքներն էին մեկ անձի համար 1 միլիոն ՀՀ դրամ, երկու անձի համար 1,5 միլիոն ՀՀ դրամ, երեք անձի համար 2,5 միլիոն ՀՀ դրամ և չորս անձի համար 3,5 միլիոն ՀՀ դրամ։ Իշխանությունների առաջ խնդիր է դրված բանակը վերացնելու։ Եվրոմեդիա 24-ի տաղավարում հարցազրույցի ժամանակ այսպիսի տեսակետ է հայտնել Հայոց աշխարհաժողով շարժման խորհրդի անդամ Արշակ Զաքարյանը, խոսելով Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի առաջարկած նախագծի մասին, ըստ որի հնարավոր կլինի գումարի դիմաց ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Զաքարյանի խոսքով այս նախագծով եւս փորձ է արվում արժեզրկել բանակը։ Դա ուրեմն բանակը արժեզրկելու հերթական քայլերից մեկն է, եւ իհարկե ժողովրդի մեջ այդ ցասումի պատճառով բանակ ծառայելը որպես, այո, հերթական անգամ ամոթ է, փող չունես, պիտի գնաս բանակ, փող ունես, կարգին տղա ես, չես գնա բանակ։ Հիշում եք, մի ժամանակ այդպիսի ոչ օֆիցիալ եղավ, հա, լավ տղեն չի ծառայում եւ այլն, մինչեւ 14 թիվը ցենց ինչ որ մի հատ ցենց ալիք եղավ, որը մենք կոտրեցինք։ Եվրոմեդիա 24-ի հետ խոսելով Հայաստանի ներկայիս վիճակի մասին, նշել է, որ Հայաստանի ամբողջ գործունեությունը թելադրվում է Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Հետևելով դրան, այս իշխանությունները կազմաքանդում են մեր պետականությունը եւ գնում ինքնիշխանության կորստի ճանապարհով։ Հայաստանի ամբողջ գործունեությունը թելադրվում է Թուրքիայից, Ադրբեջանից, եւ այդ ամբողջ գործունեության, այդ պահանջների, առաջարկների էությունը Հայաստանի ինքնիշխանության կորուստն է։ Եւ Հայաստանի իշխանությունները գնում են Հայաստանի ինքնիշխանության կորստի ճանապարհով։ Եւ այն հայտարարությունները, որ այսօր իրենք անում են, բացարձակ չի համապատասխանում իրականությանը։ Իրենք ոչ թե ամրացնում են Հայաստանի անկախությունը, այլ ոչնչացնում են, կազմաքանդում են Հայաստանի պետականությունը, որը պատմական արժեք է, որը դարերի արժեք է։ Եվ ես կարծում եմ, առաջիկա քաղաքական գործընթացների հիմնական խնդիրը պետք է լինի շուտափույթ ազատվել այս իշխանությունից, որպեսզի այդ գահավիժումը, անկախության գործընթացը կասեցվի, այլ ճանապարհ չեմ տեսնում։ Պաղեստինյան Համաս շարժումը բանակցությունների շրջանակներում խնդրել է 90-օրյա հրադադար Գազայի հատվածում, մինչդեռ Իսրայելը պնդում է 60 օրվա վրա։ Այս մասին հայտնել է Ալ Արաբիա հեռուստաալիքը։ Ալ Արաբիայի փոխանցմամբ Իսրայելի իշխանությունները պահանջել են միանգամից ազատ արձակել 10 կենդանի պատանդների, մինչդեռ Համասը ներկայումս պլանավորում է գերիներին ազատ արձակել երկու փուլով։ Շարժումը նաև ամերիկյան վարչակազմից խնդրել է հրադադարի ընթացքում բանակցությունների շարունակման երաշխիքներ, որպես պատանդների ազատ արձակման պարտադիր պայման։ Ռադիկալները ցանկանում են, որ ԱՄՆ նախագահի հատուկ դեսպանորդ Սթիվեն Ուիթքոֆը ստորագրի ապագա համաձայնագիրը, ով, ինչպես պնդում է Համասը, պետք է պաշտոնապես հայտարարի Գազայի վերաբերյալ համաձայնագրի մասին։ Միաժամանակ Ալ Արաբիայի աղբյուրները վստահ են, որ զինյալների եւ Իսրայելի միջեւ առկա անհամաձայնությունները չեն խանգարում խորհրդակցությունների շարունակմանը եւ համաձայնագրի կնքմանը հրադադարի եւ պատանդների ազատ արձակման վերաբերյալ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը եւ Ռուսաստանը նոր թափով բախվում են Ուկրաինայի պատերազմի հարցում։ Թրամփը Truth Social-ում մեղադրել է Վլադիմիր Պուտինին կրակի հետ խաղալու եւ նախազգուշացրել, որ եթե ինքն անձամբ չլիներ, Ռուսաստանի համար շատ վատ բաներ արդեն տեղի կունենային։ Պուտինի խորհրդական Դմիտրի Մեդվեդևը պատասխանել է, որ ամենավատ բանը կարող է լինել երրորդ համաշխարհային պատերազմը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտնել է, որ Ռուսաստանը մոտ 50 հազար զինվոր է կուտակել Սումիի շրջանի մոտ, նախապատրաստելով նոր հարձակման։ Ռուսական կողմը հայտարարում է, որ մեկ գիշերվա ընթացքում խոցել է 296 ուկրաինական անօդաչու սարք, մինչ Ուկրաինան հայտնում է ռուսական 88 անօդաչուի եւ 5 հրթիռի հարձակումների մասին։ Պատերազմը շարունակում է թեժանալ ուժեղ մարտերով եւ նոր զոհերով։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Անդրեյ Բելոուսովը պնդում է, որ ՆԱՏՕ-ն Ուկրաինայի ճգնաժամը օգտագործում է իր ներկայությունը Արևելյան Եվրոպայում ուժեղացնելու համար, իսկ Ռուսաստանը առաջխաղացում է արձանագրում ողջ ճակատով, փոխանցում է Reuters-ը։ Տորնադո եւ կարկուտ Շիրակի մարզի Նահապետավան գյուղում։ Տեսանյութը հիդրոեթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոնի տնօրեն Գագիկ Սուրենյանի էջից։ Մոսկվայի օդանավակայաններում ԱԹՍ-ների հարձակումների պատճառով ավելի քան 60 չվերթ է չեղարկվել։ Վնուկովոյում հերթեր են գոյացել։ ԱՄՆ նախկին նախագահ Ջո Բայդենի օրոք Կիևին տրամադրվող ռազմական օգնության տրաշները կավարտվեն առաջիկա ամիսներին, մինչդեռ պետության ներկայիս ղեկավար Դոնալդ Թրամփը որևէ խոստում չի տվել Ուկրաինային աջակցությունը երկարաձգելու վերաբերյալ։ Այս մասին հաղորդում է ամերիկյան The Washington Post-ը։ Այդ օգնությունը կավարտվի առաջիկա ամիսներին եւ Թրամփը չի ազդարարել այն երկարաձգելու ծրագրերի մասին, ինչը Կիևին դնում է անորոշ ռազմավարական դիրքում, ասվում է հրապարակման մեջ։ Նշվում է, որ մայիսի վերջի դրությամբ Ուկրաինան դեռևս ստանում է Բայդենի վարչակազմի օրոք հաստատված ռազմական օգնության վերջին տրանշները։ Ռուսաստանը պատրաստվում է Դոնբասում ամառային խոշոր հարձակման, այս մասին հաղորդում է The Washington Post-ը։ Այս ամռանը Ռուսաստանը Դոնբասի արևելյան մասում խոշոր հարձակում կսկսի, ասվում է հրապարակման մեջ։ Ըստ պարբերականի, Մոսկվայի ծրագիրն է փորձել զսպել ուկրաինական ուժերը առաջնագծում, այդ թվում Սումիի եւ Խարկովի մարզերում, սակայն հակառակ դեպքում Ռուսաստանի զինված ուժերը առաջնահերթություն կտան Պոկրովսկին եւ Կոնստանտինովկային։ Եղանակը առաջիկա օրերին։ Արևմուտքից ցիկլոնի ներթափանցմամբ պայմանավորված մայիսի 29-ից 30-ին գիշերը եւ կեսօրից հետո շրջանների մեծ մասում, այդ թվում նաեւ Երևանում, սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում անձրևները կլինեն հորդառատ, հնարավոր է նաեւ կարկուտ։ Երևանում մայիսի 29-ից 30-ի գիշերը եւ կեսօրից հետո հունիսի 2-ին երեկոյան սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Մայիսի 31-ին, հունիսի 1-ին, հունիսի 2-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մարզերում մայիսի 29-ից 30-ին գիշերը եւ կեսօրից հետո շրջանների մեծ մասում, մայիսի 31-ին եւ հունիսի 1-ին կեսօրից հետո, 2-ին գիշերը եւ կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Մայիսի 29-ից 30-ին, հունիսի 2-ին առանձին հատվածներում անձրևները կլինեն հորդառատ։ Հունիսի 1-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։